Cantarano nu ce vreți. Am văzut Spaniel, la vrența situației mi erau lucea în acelea. Aia Spaniel, aia mi-a cuțea în direa, că nu vreți chiar eu că n-a spus ce lucru, bați ei, ultima seara, la ce vreți, n-a hată soața în țancum, e data parte la zata zârpa, nu uita lui Jean-Pierre, lui Chichi este că n-a grea unul, să ai cam bucea lui, din milion de rând cum mai Pati și pe grea, aia Spaniel, la lucea, la lucea, la lucea, la lucea, am văzut în stan, că era dată o locan, în acest sfârșit, la așa vreau, Հապան անուջոց կալանալում ընդողնում ապոք ու չեր դատրոցերը ու ունական ուժումեշ միտեր։ Համբաստանյալ լիվուն ովանեսի գիզոգյան, դեղա ուջանաչեր Հայաստանյան առապության կերական ուրիս գրկի, 1988 Պատիժը պետք է գրի Հայաստանի Հանրապետության Արտադրության նախարարության համապատասխան քրեական հիմնարկում։ Բաժի սկզբ աշխատելով 2014 թվականի նոյեմբերի 28-ից խափանամիջոց կալանավոր գործողային ապահով, մինչև դատավճիռի օրինական ուժի մեջ մտնել։ Լիլիա Ենզելի Մարտիրոսյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական ուժի գրքի 34-312 ուղղված Եվրոպական Սեյարաչի կետով նախատեսված ծանցակով և դատապարտել ազատազրկման 3 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության քրեական ուժի գրքի 73-րդ ուղղվածի կիրառման Համբաստանյալ Լիլիա Մարտիրոսյանի նկատմամբ պատիժը պահպանական օրենքի կիրառել սահմանելով փորձաշրջան 3 տարի ժամկետը։ Լիլիա Մարտիրոսյանի պարտավորեցնել չփոխել մշտական բնակության վայրը, նրա վարկագծի նկատմամբ վերահսկողությունը դնելով Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության քրեական ուղղակցության այլ ընդրանքային պատիժների կատարման բաժնի վրա։ Խափանման միջոց չեռանալու մասին զորակրությունը թողնել ամփոփ մինչև դատարկի օրինական ուժի մեջ մտնել։ Համբաստանյալ Լավրենտ Քոսյանի գլխի և դրամական միջոցների վրա հիմնադրության մարմնի 2014 թվականի դեկտեմբերի 2-ի և 4-ի որոշումներով Համբաստանյալ Լևոն Գիզոգյանի գլխի և դրամական միջոցների վրա 2014 թվականի դեկտեմբերի 2-ի 4-ի 2015 թվականի 27-ի որոշումներով նախարարության մարմնի կողմից դրված կալանքը կողմել ամփոփ, մինչև գլխի բռնագրավման մասով դատարկ չէր կատարվել։